2022 թվականը համարում եմ հաջողված թատրոնի համար։ Ես անկեղծ ուղակի չեմ հիշում, երբևէ միգուցե սխալվեմ, երբևէ չեր եղել, որ մեկ տարվա մեջ 9 առաջնախաղ լինի։ Ունեցել ենք 9 առաջնախաղ, 196 ներկայացում տարվա ընթացքում, ավելի քան 60,000 հանդիսատես։ Անկեղծ ասեմ, սա նաև այն պայմաններում, որ մեր թատրոնը ժանրային առումով երաժշտական կոմեդիայի թատրոն լինելով 2022 թվականին, ինչու՞ չէ, ունեցանք այնպիսի օրեր Հայաստանը, որ կար շրջան ընդհուպ մտածում էինք ներկայացումներ հանենք, թե չհանենք եւ այլն, ելնելով ժանրային առանձնահատկությունից, բայց համարում եմ տարին հաջողված թատրոնի համար։ Ինչ ծրագրեր եղան, որ կյանքի կոչեցիք բացի ներկայացումներից, համալրվելու տեսանկյունից։ Ասեմ, 2022 թվականի համար կառավարության կողմից հատկացվել էր ավելի քան 350 միլիոն դրամ թատրոնի տեխնիկական վերազինման համար, մոտ 70 միլիոն դրամի ձեռքբերումները եղան, թատրոնը այժմ ունի գովազդային LED էկրաններ, ունի ժամանակակից թատերական պրոյեկտոր եւ էկրան։ Ձայնային լուսային սարքավորումների մասով 2022 թվականի ընթացքում 4 մրցույթ անցկացվեց, բայց մասնակիցներ չեղան, եւ տարեվերջին դեկտեմբերին 5-րդ մրցույթը անցկացրեց Պարոնյան թատրոնը եւ հաղթող եղավ 280 միլիոն դրամի ձայնային լուսային տեխնիկայի ձեռքբերման հարցով։ Կառավարությունը գումարը 2022 թվականի համար նախատեսված գումարը փոխանցեց Պարոնյան թատրոնին եւ ըստ պայմանագրի մինչեւ 23 թվականի տարեվերջ ձայնային եւ լուսային սարքավորումները ձեռք են բերվելու եւ մոնտաժվելու են։ Իսկ բացի այն, որ դուք այս սարքավորումները պատվիրել եք եւ արդեն գիտեք միջև տարեվերջ ինչ եք ունենալու, կան ուղղություններ, որոնք դեռ բացեր են, դեռ անելու բան կա։ Բնականաբար, երբ աշխատում ես, աշխատանքի ընթացքում անընդհատ որոշակի հարցեր, բացեր եւ այլն առաջանում են, չաշխատող մարդու մոտ է, որ խնդիր չի լինում։ Բնականաբար կան հարցեր, ես կարծում եմ կոնկրետ մեր մասով, մեր թատրոնի համար առաջնահերթություն է միջազգային կապերը, միջազգային թատերական փառատոններին ավելի լուրջ վերաբերվելը, մասնակցությունը։ Ես գտնում եմ մարքեթինգի մասով մենք ունենք բացեր, որը փորձելու ենք 2023-ի թվականի ընթացքում բարելավել։ Կան խնդիրներ, ինչի՞ չէ, ես անկեղծ լինեմ, ընդհուպ աշխատավարձների մասով, որը ես գտնում եմ, որ հնարավորության սահմաններում պետք է փորձենք պետությունը իր հերթին, մենք էլ միջոցներ հայթայթենք, որպեսզի կարողանանք հնարավորինս նաև բարձրացնել աշխատավարձները։ Կան խնդիրներ, կան աշխատանքի ընթացքում ստեղծում են, բայց եթե աշխատում ես, պարտավոր ես հաղթահարել խնդիրները եւ
Շատ եմ անդրադառնանք այս տարվա ներկայացումներին, ինչպիսի խաղացանք ունեք, որքանով այն հագեցած եւ որքանով եք նախորդ տարվա նշաձողը պահպանելու։ Անկեղծ ասած, մենք նախորդ տարի նախատեսել էինք 4 առաջնախաղ, բայց ստացվեց այնպես, որ մենք կարողացանք 9 առաջնախաղ ունենալ։ Այս տարվա համար արդեն նշաձողը բարձրացրել ենք, արդեն նախատեսել ենք 8 առաջնախաղ նախորդ տարվա 4-ի փոխարեն։ Վստահ եմ, 8 ներկայացումն էլ կլինեն, հնարավոր է նաև ավելին։ Ինչ ներկայացումներ են, կբացեք մի փոքր փակագծերը։ Հիմա արդեն որոշված է ներկայացումը 5 նոր ներկայացման փորձերը զուգահեռաբար գնում են փետրվար 25-26-ին արդեն նախատեսվել է պրեմերա Ֆրիմեն Չապմեն երկու հեղին համատեղ են պիեսի հեղինակները բանալի երկուսի համար ներկայացումը ուղիղ 1 ամսից 25-26-ին կլինի առաջնախաղը Բեմադրիչը Անուշ Սարգսյանն է, փետրվարի 28-ին արդեն 2 օր հետո հանդիսատեսի դատին կհանձնվի Կալինսկու հրեշը լուսնի վրա ներկայացումը մեր Երվանդ Ղազանչյան թատերասրահում, Բեմադրիչը Հակոբ Ղազանչյանն է, Զուգար հիմա փորձեր են ընթանում մարտ ամսվա երկրորդ կեսին Սամսոն Ստեփանյանը կհանձնի Կարինե Խոդիկյանի երկրորդ դրախտում պիեսի հիման վրա բեմադրվելիք ներկայացումը դեռ նախորդ տարվա երևի սեպտեմբեր ամսից ընթանում են փորձերը Վեսայդյան պատմություններ, ինքը մեծ կտավի գործ է նախատեսվում նվագախմբով, երգչախմբով, սոլիստներով, ծավալուն աշխատանք է, նախատեսում ենք հանձնել այս տարվա սեպտեմբերին, ասում եմ անցյալ տարի սեպտեմբերից փորձերը սկսվել են և նորմալ ընթացքի մեջ են, ուղղակի մեծ կտավի աշխատանք է։ Նախատեսել ենք հրավիրված ռեժիսոր Արթուր Սարիբեկյանը, որը նախորդ տարի մեր մոտ արեց բեմադրություն, իմիջայլոց շատ հաջողված բեմադրություն, Վերոնիկան որոշում է մեռնել, այս տարի նույնպես հրավիրել ենք Արթուր Սարիբեկյանին, որը անելու է Վոլոդինի Կապույտ Մորուքի 7 կանայք բեմադրությունը, նախատեսվում է Աշնանը Էդվարդո Դե Ֆիլիպոյի Ցիլինդր ներկայացումը, ապրիլ ամսին նախատեսվում է արգենտինացի հեղինակ Կոսայի Տատը ներկայացումը, այս ներկայացումները արդեն հստակ դերաբաշխումով հաստատված են, ես նշեցի 7 ներկայացում, որոնք հստակ պետք է հանձնվեն հանդիսատեսի դատին։ Իսկ ծավալային մասշտաբային առումով որ ներկայացումն է, որ կառանձնացնեք, որ ավելի շատ դերասաններ են բեմադրվելիք, դե ես նշեցի Վեսայդյան պատմությունները, որը դեռ 2022 թվականի սեպտեմբեր ամսից արդեն փորձերը աշխատանքները ընթանում են և նախատեսում ենք այս տարվա սեպտեմբերին մեկ տարի աշխատանք է պահանջում, այդտեղ թատրոնի գրեթե ողջ կազմն է, նվագախումբ, երգչախումբ, սոլիստներ, սպասարկող անձնակազմ և այլն, մասշտաբային առումով կարծում եմ դա է։
Շատ լավ, դուք հրավիրված ռեժիսորի մասին խոսեցիք, Արթուր Սարիբեկյանի, հաճախ եք նման մոտեցում ցուցաբերում ռեժիսոր հրավիրելու տեսանկյունից եւ ինչ է դա օգնում, ինչով է դա օգնում թատրոնին։ Կոնկրետ բնականաբար հաճախ ենք հրավիրում եւ հաճախ փորձում ենք հրավիրել երիտասարդ ավելի երիտասարդ ռեժիսորների հնարավորություն տալ բեմադրություններ անելու նախորդ տարի էլ մի քանի երիտասարդ ռեժիսորներ բեմադրություններ են արել եւ